իմ տիկնիկներ։ Արի փուչիկներ, տղան։ Սա նոտյուրմորտ ձուկը եւ դանակը։ Կանաչ խխունջ, зелёная раковина, կանաչ խխունջ։ Ո՞րն է ձեր ներշնչանքի հիմնական աղբյուրը։ Դժվար է մի քիչ բան անել։ Աշխարհին իմ հարաբերությունը աշխարհի հետ, մարդկանց հետ։ Հետո շատ ժամանակ գիտեք, եւ ենթագիտակցությունն էլ աշխատում է ժամանակ, ասենք բաներ կա, որ չես, օրինակ չգիտես ինչ համար արեցիր դա, բայց եղավ դա։ Օրինակ այն կոտեջի մեջ, այն օֆորտի մեջ, կոտեջը էս որ անում էի, շարժում էսպես բան։ Հետո ինձ ռիթմեր էր պետք, եւ ես հանկարծակի հիշեցի սանսկրիտով հին հնդկերենով, սանսկրիտով բառեր հիշեցի, Յոնի Լինգամ Յադգանա, սանսկրիտով։ Հա։ Ռիթմեր էր պետք էսպես այստեղ, որպեսզի սրանց, ասենք թե միացնեմ բոլորը, ինչ որ ռիթմեր է պետք։ Եվ ես սկսեցի հայերեն այդ բառեր գրել, նայեք։ Լի, Յոնի, Լ, Ի, Լին, Գամ, Ա պոչով, Լինգամ, Յад, Գա, Նա, անսենց, պարկած։ Ուսումնասիրել եք սա։ Չեմ անում, որտեղից ինձ մոտ մնաց բանը, բայց սա մի քիչ այնց բառեր են, որոնք, ասենք, թե ամեն վայրկյան չես կարող մեզ բացատրես, ասես, գիտեք ինչ է նշանակում, բայց պետք է ասեմ, քանի որ բոլորս արվեստի հետ է կապված։ Յոնի Լինգամ Յադգանա սանսկրիտով նշանակում է կանացի, женский пол, мужской пол и задница։ Հիմա չեմ անում, որտեղից դա եկավ, ինչը եկավ, չհասկացա, բայց այդ ռիթմերը, որ ուզում էի անեի, այսինքն կարելի էր, ասենք, ինչ որ գծերով, ինչ որ շտրիխներով անել, բան անել, բայց հանկարծակի դա հիշվեց, եւ դա ես որոշեցի այստեղ միացնել այս բոլոր բանը մի շարժումով։ Բայց որտեղից եկավ, դա չհասկացա։ Ինչու դա եկավ։ Նայեք, ես ցավոք կնեց ստացվեց, որ երկար ժամանակ չեմ կարող այստեղ գամ, այսինքն ուզում եմ գամ, շատ շուտ բանից այս բնակարանը ահավոր վիճակում էր, վերանորոգեցի, 2010 թվին, դե 8 թվից սկսեցի վերանորոգել, որպեսզի վերադառնամ։ Ցուցահանդես անելիս 14 թվին առաջին արեցի, երկրորդը 15 թվին, որոշել եմ ամեն ինչ թողնեմ այստեղ եւ մնա Հայաստանում այս աշխատանքները։ Չարացյալ ես մտածում եմ, որ ինչ որ միտեղ պետք է գտնեն այս աշխատանքները իրենց ապաստանը, որովհետեւ չեմ անում ինչ հետագայում ինչ կարող է լինի։ Ինչ եք առաջարկում։ Մեր մոտ մենք ունենք շատ լավ արվեստի կենտրոն, շատ Որտեղ է դա։ Կայարանում է։ Կայարանում։ Շատ հետաքրքիր տարբերվող, որ